Սկսուն 6 միլիոնանոց ոսկեզօծ արագություն Vivaro Live Casino-ում։ Շնորհակալություն, ես ուղղում պարոն Խունդկարյան ձեզնից դեպի ձախ։ Պարոն Խունդկարյան, գաղտնիք չի, որ դատական համակարգը իր որակով, կայացածությամբ, իր նկատմամբ վստահության, իր գործոնով իր տնտեսության վրա ազդող ամենակարևոր գործոններից մեկն է։ Հիմա միշտ հնչել են գնահատականներ, թե փորձագետների կողմից առանձին, թե միջազգային կառույցների իրենց զեկույցներում նշել են, որ Հայաստանում վերջին տարիներին տնտեսությանը կամ տնտեսական զարգացմանը խանգարող գլխավոր գործոններից մեկը եղել է հենց դատական համակարգը իր բոլոր հանգամանքներով, այսինքն կայացածությամբ, անկախությամբ, վստահության դիֆիցիտով եւ այլն։ Հիմա դուք որպես մարդ, ով 90-ականների սկզբից այս համակարգի մեջ ա եղել ու գրեթե բոլոր օղակներում աշխատել է, անգամ ինչպես նշեցիք, տնտեսական դատարանում եք անցել, կուզենայի, որ դուք ձեր տեսակետը հնչեցնեք, որքանով են այդ թեզերը հիմնավորված, կարող ենք ասել, որ դատական համակարգը, եթե ավելի որակյալը լիներ, կարող էր մեր տնտեսական զարգացմանը չխանգարել, կամ որքանով ա խանգարել ես ձեզ, և որն ա եղել պատճառը, որ մենք չենք ունեցել ավելի լավ դատական համակարգ, կամ ընթացքում այդ խնդիրները չեն շտկվել։ Շնորհակալություն, մնացածը արձագանքի ժամանակ կհարցնեմ։ Շնորհակալություն, պարոն Թոնյան։ Ընդունում եմ, որ դատարանների դերը հասարակության կյանքի ցանկացած ոլորտում շատ մեծ է, այդ թվում նաև ազատ տնտեսական հարաբերություններ ստեղծելու և ազատորեն տնտեսական գործունեություն իրականացնելու տեսանկյունից, բայց իմ մտահոգությունը ինչում ներկայանում, եթե նույնիսկ դատարանների կողմից որևէ խնդիր կարող է հարուցվել այս կոնկրետ վեճի լուծման տեսանկյունից, այդ խնդիրը միայն և միայն կարող է կայանալ գործի քննության ժամկետների մեջ։ Իսկ ինչպես գիտեք, ուշացված արդարադատությունը համարժեք է մերժված արդարադատության, բայց պետք է յուրաքանչյուր դեպքում մենք հասկանանք, իսկ որոնք են օբյեկտիվ հիմքերը։ Օրինակ, ներկայումս վարչական վերաքննիչ դատարանում, եթե որևէ անձ վերաքննիչ բողոք ներկայացնի, վերաքննիչ բողոքի քննությունը նշանակում է 1 տարի, տարի ու կես հետո։ Ինչու? Որովհետև դատավորների քանակը չի բավարարում այն գործերի ծավալին, որը մենք ունենք այսօր, ինչպիսի իրավիճակ այսօր որ առկա է։ Այսինքն մենք պետք է նախ փորձենք համապատասխան պայմաններ ստեղծել, որպիսի դատավորի ծանրաբեռնվածությունը լինի այնպիսին, որ արդյունքում չտուժի գործերի ողջամիտ ժամկետում քննության անձի իրավունքը, և նոր դրանից հետո վերլուծենք մնացած բոլոր խնդիրները։ Իմ կարծիքով մեր թիմ 1 խնդիրը այսօր, թիմ 1 պրոբլեմը հենց դատավորների հաստիքների քիչ քանակն է։ Ներկայումս վերջին 5 տարվա վերլուծությունների արդյունքում միջինացված տվյալներով մեր դատավորների ուսերին, որոնք 240-ն են, տարեկան ընկած է 250,000 գործի քննություն, իսկ միջինացված տվյալներով մեկ դատավորի վարույթում 1,000 և ավելի գործը, դա անմարդկային ծանրաբեռնվածություն է։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Թոնյան։ Շնորհակալություն, պարոն Խունդկարյան։ Միանշանակ համաձայն է, որ գործի քննության ժամկետների ձգձգումը բիզնեսմենի համար կորուստա ու ընդհանրապես տնտեսության վրա վատ ազդում։ Հիմա առավել եւս, եթե դուք էլ եք դա ընդունում, օրինակ ճիշտ եմ հասկանում, որ դուք այս հարցի լուծումը տեսնում եք դատավորների թվի ավելացման մեջ, թե այլ ճանապարհներ եք տեսնում, և մի ավելի կոնկրետ հարց է. Երևանի պետական համալսարանում կարծեմ այս վերջերս հիմնադրվել է սահմանադրական տնտեսագիտության գիտաբերլուծական կենտրոն։ Չգիտեմ, ծանոթ եք թե չէ, կարծում արդեն ի պաշտոն է, հետո կարող եք ծանոթանալ, և նոր գիտություն է համեմատաբար, և ուսումնասիրում է սահմանադրականության ազդեցությունը տնտեսության վրա, այսինքն սահմանադրության նորմերը որքանով են աշխատում տվյալ երկրում, և ըստ այդմ դա ինչ ազդեցություն է ունենում տվյալ երկրի տնտեսական զարգացման վրա։ Ուզում եմ իմանալ, ծանոթ եք ընդհանրապես այդ վերջին վերլուծություններին, և Հայաստանի մասին ըստ ձեզ, լի հարցից մի թեթև կրկություն ա ստացվում,
որքանով են սահմանադրության նորմերը Հայաստանում կյանքի կոչվել, օրինակ սոցիալական պետություն լինելը եւ մնացած բիզնեսի ազատությունը, մրցակցային տնտեսությունը։ Շնորհակալություն, հարցի երկրորդ մասից սկսեմ, որ ինքս այդ նախաձեռնությանը ծանոթ չեմ եւ նաեւ բովանդակությանը ծանոթ չեմ, ուստի ձեռնպահ կմնամ այս պահին որևէ կարծիք հայտնելուց։ Իսկ ինչ վերաբերվում է հարցի առաջին մասին, դատարանների աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու տեսանկյունից, ապա պետք է օգտագործվի բոլոր հնարավոր գործիքակազմերը, թե դատարանների հաստիկների քանակի էական ավելացման տեսանկյունից և թե այնպիսի կառույցների ստեղծման տեսանկյունից, որոնք իրենց վրա կգրեն որոշակի արդարադատական գործառույթներ դատարանի տիրույթից դուրս, դրանք արբիտրաժների, դրանք հաշտարարների, ինստիտուտների էապես կայացումն է և դրանց զարգացումը։